մի նոր հանձնարարական է իջեցվել բոլոր նախարություններ, որտեղ հստակ չափորոշիչներ են դրված, որը մեզ թույլ կտա գնահատել ամեն մի ծրագրի արդյունավետության աստիճանը, ինչպես նաև կարծում եմ, որ ենթադրաբար մյուս շաբաթվա սկիզբ մենք արդեն պատասխանները կստանանք, մյուս շաբաթվա կեսերին գնահատման այդ մեխանիզմով, սկորինգի մեխանիզմով գնահատումը կունենանք, և կամ մյուս շաբաթվա վերջ, կամ այն մյուս շաբաթվա սկիզբ արդեն վերջնական կկարողանանք ներկայացնել տարբերակները։ Ես կարծում եմ, և ընդհանուր առմամբ կարծում եմ, կհամաձայնեն իմ գործընկերները, որ պետք է նաև մեր ուշադրությունը կենտրոնացնենք այն ոլորտների վրա, որոնց մենք անադարձ ենք կատարել և նախընտրական ծրագրում, և կառավարության ծրագրում, մասնավորապես սոցիալական ենթակառուցվածքների զարգացմանը, կրթության և առողջապահության ոլորտներում, բայց այնուամենայնիվ վերջնական այդ սկորինգի արդյունքներով նաև կներկայացվի և կարծում եմ ըստ այդ սկորինգի արդյունքների որոշումները վերջնական կկայացվեն։ Կուզենայի նաև մեկ հանգամանք էլ նշել, քանի որ մենք նաև նպատակադրվել ենք այդ գումարները իրապես արդյունավետ այս տարի կարողանանք ծախսել, հնարավոր է, որ լինեն նաև փոփոխություններ ընթացքում, եթե այս կամ այն ծրագիրը ձգձգվի այս կամ այն պատճառներով, ես կարծում եմ մենք այդ մեխանիզմը շատ հստակ իրար հետ կհամաձայնեցնենք։ Պարոն Ավինյան, դա իսկապես շատ կարևոր է, որ մենք էստեղ երկու խնդիր պետք է մեր առաջ դնենք այդ հավելյալ գումարներ միջոցների ծախսման առումով։ Նախ առաջինը պետք է այս տարվա ընթացքում կարողանանք այդ ծրագրերը իրականացնել, և ծրագրերը իրականացնելիս երկու չափանիշ պետք է ունենանք։ Առաջինը պետք է իրականացվեն այն տնտեսական ծրագրերը, որոնք խթանելու են տնտեսական զարգացումը և որոշակի մուլտիպլիկատիվ էֆեկտ են ունենալու մեր ընդհանուր տնտեսական իրավիճակի վրա, և նաև շատ կարևոր է, որ այդ գումարները, այդ ծախսերը իրականացվեն այնպես, որ դրանց արդյունքները տեսանելի և զգալի լինեն հնարավորինս մեծ թվով մարզերում, տարածքներում և հնարավորինս մեծ թվով մարդկանց կողմից։ Իմիջիայլոց պարոն Տերտերյան, մենք այս տարի սուբվենցիոն ծրագրերով նախատեսում ենք 10 միլիարդ դրամ հատկացնել, սուբվենցիոն ծրագրերի գնահատումը ինչ վիճակում է գտնվում, մենք այդ ուղղությամբ վստահ ենք, որ այն ինչ որ նախանշել ենք կարողանանք անել, որովհետև ես տեղյակ եմ, որ նախագծերի հետ կապված որոշակի խնդիրներ կային, նախագծերի որակների հետ կապված, և այդպես շարունակ, ինչ կանխատեսում ունեք դրա։ Պարոն վարչապետ, մենք շատ ինտենսիվ աշխատում ենք, այսօր նույնիսկ պարոն Ավինյանի մոտ, փոխվարչապետի մոտ հերթական չափականակը սուբենցիոն ծրագրերի կներկայացվի։ Դուք ճիշտ եք, նախագծերի մեջ որոշակի պրոբլեմներ նկատվում են, որովհետև այնուամենայնիվ այս տեմպը մի կողմից, մյուս կողմից մարզերում նախագծային ունակությունների բավարար քանակություն դեռ չկա ձևավորված որակյալ ունակությունների, բայց այս ուղղությունը, սուբենցիոն ծրագրերի ուղղությունը որոշակի մշտականության պահպանելու դեպքում այդ ունակությունները նաև մարզերում ձևավորվեն։ Ձեր հանձնարությունը ուժի մեջ է, մենք անընդհատ որակի վրա մեր ուշադրությունը պահում ենք, այսինքն նախագծերը մինչև չեն բերվում բարվոք վիճակի, դրանք հանձնաժողովի քննարկմանը չեն ներկայացվում, իսկ ինչ վերաբերում է շինարական աշխատանքներին, ապա դրանք և մարզպետարանների և մեր ամենօրյա ուշադրության կենտրոնում են, մենք նույնիսկ ակնադիտական տեղում զննություններ ենք անում և փորձում ենք իսկապես դրանք մի այլ որակի իրականացնել, մանավանդ որ երկ կողմանի նաև մոտիվացիոն ֆոն կա, որտեղ համայնքները իրենք էլ, քանի որ մասնակցում են և ներդրումներ են անում, բացի դրանից իրենք բավականին հրապարակայնություն ունեն ապահոված, կարծում եմ, որ մենք նախատեսված ցուցանիշներին, հնարավորություններին, որ կառավարությունը ընձեռել է, համայնքները կարողանան ակումուլացնել ռեսուրսներ և ֆինանսական, և նաև ունակություններ, որպեսզի նորմալ ծրագրեր ներկայացնեն, ու մենք դրանք մոտենանք։ Շնորհակալ եմ։ Համեցիկ մամ։ Ինչպես նշեց պարոն Տերտերյան, արդեն թվով երկրորդ հանձնաժողովի նիստն է այսօր անցկացվելու։ Նախորդ նիստին մենք քննարկեցինք նախագծերի հետ կապված խնդիրները և որոշակի օպերատիվ գործողություններ պլանավորեցինք և արդեն իսկ իրականացնում ենք, պարոն Բադալյանը կարճ անդրադառնա այդ հատվածին, թե ինչ գործողություններ ենք իրականացնում այդ ոլորտում։ Ընդհանուր առմամբ
կարծում եմ նաև պետք է մատնանշել, որ միանշանակ խոշորացված համայնքները շատ ավելի որակյալ եւ խոշոր ծրագրերով են դիմում եւ այստեղ նաեւ իրենք ունեն այդ ազատ միջոցները եւ ռեսուրսները, որպիսի կարողանան դիմել այս սուբվենցիոն ծրագրերին։ Սա նույնպես շատ ակնհայտ է փաթեթների քննարկման ընթացքում եւ կարաչարկեմ պարոն Բադալյանին խոսքը փոխանցել եւ որպիսի նա ինչ է արվում այս ուղղությամբ։ Շնորհակալություն, նախորդ քննարկման առաջի սուբվենցիոն ծրագրերի քննարկման ընթացքում առաջարկություն եղավ եւ պայմանավորություն ձեռք բերվեց մեր մարզպետարանների գործընկերների հետ իրականացնել որոշակի վերապատրաստում տրանսպորտի նախարարությունում եւ մատնանշել են բոլոր խնդիրները, որոնք մեր կողմից նկատվում են նախագծերի պատրաստման շինարարության իրականացման ընթացքում։ Այդ առաջի վերապատրաստում հանդիպումը տեղ է ունեցել 3 բոլոր մարզպետարաններից ներկային տրանսպորտի բաժնի աշխատակիցները եւ մենք իրանց տվեցինք տեղեկանքի տեսքով այն բոլոր խնդիրները եւ կետերը, որոնք պետք է ուշադրության կենտրոնում պահվեն եւ առաջի ֆիլտրը, ասենց ասած, իրանց կողմից անցնի։ Մենք այդ հանդիպումները նախատեսում ենք իրականացնել պարբերական տարբեր փուլերում, հիմա նախագծման փուլում իրանք կուսումնասիրեն, կանեն, հետո կանցնենք շինարարության փուլը եւ ընդունման փուլը։ Նաեւ մենք իրենց առաջարկել ենք շինարարության ընթացքում, եթե կտեսնեն որոշակի ակնադիտական ուսումնասիրության արդյունքում որոշակի նյութերի վերաբերյալ խնդիրներ, կարող են ուղարկել մեր լաբորատորիա այն ստուգելու համար, որպեսզի աշխատանքների վերջում փաստի առաջ չկանգնենք։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Պարոն Ավինյան, պարոն Տերտերյան, այս առումով եւ պարոն Բադալյան, այս առումով շատ կարեւոր եմ համարում նաեւ այն աստեյության նոր ծրագրի վերաբերյալ մեր աշխատանքը, որի մասին խոսել ենք մեր վերջին քննարկման ժամանակ, խոսքը գյուղական ճանապարհների սալարկման հնարավորության մասին է, որը դեռ պետք է իհարկե գնահատվի փորձագիտական մակարդակում, թե ինչքանով կարող է դա երկար եւ արդյունավետ ծառայել, ծախսը արդյունավետ համարվել։ Պարոն Ավինյան, բայց թույլ տվեք ասել, որ եթե մենք այս տարի ճանապարհների մասով, սուբվենցիաների մասով եւ հավելյալ միջոցների ծախսման մասով, եթե մենք կարողանանք այն, ինչ որ մենք նախանշել ենք անել, մենք այս տարի ունենալու ենք շատ լավ տնտեսական ցուցանիշներ, շատ լավ։ Սա սրանում ես հիմա արդեն 100%-ով համոզված եմ եւ հետեւաբար մեր խնդիրն է այս 3 ուղություններով շատ ակտիվ ինտենսիվ աշխատել եւ ծրագրել որակյալը դել, կարծում եմ մենք այդ թեմային պետք է չանդրադառնանք ընդհանրապես։ Մենք այս 3 ուղություններով պետք է շատ թիրախային աշխատենք, որպեսզի տնտեսական հեղափոխության արդյունքները արդեն թվային կոնկրետ ցուցանիշներով Երևան։ Եվ նաև վերջին ճշտում այս առումով մենք հուլիսի 1-ից զինվորականների աշխատավարձը բարձրացնելու հետ կապված հուլիսի Վաղը չէ, մյուսը։ Վաղը, հա, հունի, այսինքն հունիսի 1-ից ենք մենք հունիսի 1-ից որոշումները կայացված են եւ հունիսի 1-ից կստանա, հա, հուլիսի 1-ին կստանան հունիսի 1-ի բարձրացված աշխատավարձը եւ կառավարությունը ինչ որ պետք է արվեր արված է, համակարգը դրված է եւ այլն եւ այլն, թուրիմացումներ, խափանումներ չեն լինելու եւ ամեն ինչ զինվորական կարգով։ Շնորհակալ եմ, շատ լավ։ Շնորհակալ ենք շատ։ Շնորհակալ ենք հարգելի գործընկերներ, հիշեցնեմ, որ հարց 8-րդն ենք քննարկում, մի քիչ ընդհարցակ քննարկում ստացվեց, չնայած կարծում եմ այս նման քննարկումները միշտ էլ շատ հաճելի են եւ լավ կլինի, որ մենք ավելի հաճախ ունենանք այսպիսի քննարկումներ։ Քվեարկության է դրվում հարց համար 8, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։